1956 թվականին ընդունվեցի Գուլակյանի կուրս։ Արմեն Գուլակյանի մոտ այդ օրվանից փաստորեն կապված էի ինստիտուտի հետ։ Բացառությամբ 4 տարի, երբ որ գնացինք աշխատելու Ղափանում, Երվանդ Ղազանչյան, Գուժ Մանուկյան եւ այլ նրանց հետ։ Ես հաճախ եմ հիշում մեր անցած օրերը, մեր դասերը, երբեմն ուրախ, երբեմն տխուր, ապրում ենք իրարով, իրար հաջողություններով, գնացինք Մոսկվա, ես հիշում եմ այն օրերը, երբ պատրաստում էինք բեմի վրա անմեղ մեղավորները, երբ ես Մուրով էի խաղում, հիշում ես քո Նեզնամովի դերակատարումը ինստիտուտում, հիշում ես այն օր, երբ որ Արմեն Կարպիչը բոլորիս նստեցրեց և ասեց լսեք Չայկովսկու առաջին կոնցերտը։ Թերևս այդ օրն էր, երբ որ բացվեց մեր առաջ սիմֆոնիկ երաժշտությունը։ Առաջին անգամ լսեցինք մենք այն արմոյից եկող այդ երաժշտությունը և ասում էինք, ահա անմեղ մեղավորների այսինչ մասում այս երաժշտությունը կսազի, այսինչ մասում այս երաժշտությունը։ Եվ Գուլակյանը փաստորեն մեզ սովորեցնում էր նաև լսել, հասկանալ սիմֆոնիկ երաժշտություն։ Հպարտ եմ եղել, որ մենք նույն կուրսի, նույն դասախոսի, մեր վարպետի Գուլակյանի սաներն ենք։ Մի հարց եմ քեզ ուզում տալ, Արմեն ջան։ Հիշում ես Արմեն Կարպիչը քեզ ասում էր, Արմեն, մի գնա Մոսկվա, Մոսկվայում քեզ պեսները կան, իսկ այստեղ դու կդառնաս միակը ժամանակով։ Ես ուզում եմ քեզ հարցնել, հիշում ես այս Գուլակյանի ասած միտքը և ինչպես ես հիմա այն գնահատում։ Դժվար հարց։ Որովհետև Գուլակյանը ինձ համար մինչև այսօր էլ շատ մեծ ստեղծագործական, մարդկային ավտորիտետ, շատ։ Երևի ինձ հանդիպած, ես շատ լավ ռեժիսորների եմ հանդիպել, դերասանների շփվել եմ, նկարահանվել եմ, խաղացել եմ, բայց Գուլակյանը ինձ համար մնում է ամենաբարձր գագաթը։ Արվեստի շատ նուրբ, շատ կոնկրետ բաներում, հարցերում։ Արվեստը այնպես բան է, որ շատ говорят, сопутствующие товары. В искусстве очень много сопутствующих товаров, очень много случайных людей. Искусство удобное место, там можно прожить безбедно, ничего не делая. Поэтому Армен Карпич удивительно это все знал, поэтому этот вопрос я помню, эти разговоры. Единственное, что я могу сегодня, можете ответственно сказать, что я этому не сопротивлялся. И тоже, кстати, один из таких косвенных уроков Гулакяна, это то, что в искусстве очень сложная вещь заранее программировать. Очень. Потому что как нигде в искусстве действует закон случая. Вдруг. Может не произойти. Никто не может это гарантировать. Даже мой великий учитель, который говорил, что останусь я здесь и стану первым, неизвестно. Это все неизвестно. Ես երևի այն երջանիկներից եմ, որ սովորել եմ, ուսանել եմ Արմեն Կարպիչ Գուլակյանի կուրսը եւ շատ դեպքեր են կապված նրա հետ։ Արմեն Կարպիչից հետո ոչ ոք իրավունք չուներ ներս մտնել լսարան։ Ժամը 9-ին ուղիղ սկսվում էր եւ նա պետք է նստեր, փոքրիկ զանգ ուներ, այդ զանգը դնում էր սեղանին ու այսպես նստում էր, սանրը հանում էր, հոնքերից էր սկսում
Ճաղատ էր, մազերը չուներ եք, գիտեք, այսպես վերցնում էր, հա, այսպես բարձրացնում էր վերև, հետո մյուս մազը, ու հանում էր մենթոլ ուներ, ինքը շաքարախտ հիվանդություն ուներ, դիաբետիկ էր, հանում էր այսպես մենթոլը, ուրեմն գրպանից դնում էր վերանը, ու այսպես զանգը խփում էր, այսինքն վերջ, մենք բոլորս պետք է արդեն նստած լինեինք, ոչ մի ձայն չպիտի անեինք, հանկարծ դուռը ճռռալով բացվեց, ներս մտավ Յուրի Ամիրյանը, Յուրա, այսպես բախվորած, արդեն 9-10 կլիներ 15, Յուրան մեր կուրսում շատ էր քնում, միշտ ուշանում էր դասի ժամերին, ուրեմն դուռը բաց արեց, այսպես բախվորած, Արմեն Կարպիչը նայեց Յուրային, ասեց, լսի տո, ժամը քանիսն է, Արմեն Կարպիչ քնել էի, քնած էի մնացել, լսի կնյազ ես տո, էտ օրվանից Յուրայի անունը մնաց կնյազ։ Ես երախտապարտ եմ երրորդ ալիքին ձեր ստեղծագործական կազմին, որ առիթ ընձեռնեց խոսելու իմ շատ սիրելի վարպետի մասին, որովհետև իմ բեմական առաջին քայլերը եղել են նրա օրով, նա է ինձ թևավորել և ինքնագովություն չլինի, եթե ասեմ, որ եղել եմ նրա սիրած ուսանողներից մեկը։ Դա էր պատճառը երևի, որ ինձ երրորդ կուրսից տարավ Սունդուկյանի թատրոն, այն թատրոնը, որտեղ աշխատում էին մեր արվեստի մեծերը։ Արմեն Գուլակյանը բացառիկ մարդ էր, բացառիկ դասախոս, բացառիկ դաստիարակ և նույնքան բացառիկ ռեժիսոր։ Եթե այս հետագա տարիներում Սունդուկյանի թատրոնը ամեն ինչ տագնու վրա եղավ, քանդվեց, դեռ մինչև իմի, եթե մի փոքրիկ բան է մնացել, էլի Գուլակյանի արածն է։ Նա կարողացավ թատրոնի արշալույսին, Սունդուկյանի անվան թատրոնի արշալույսին, ամրացնել թատրոնի հիմքերը, ստեղծել սերունդների մի ամբողջ բանակ, որ հետո դարձան մեր ժողովրդի սիրելի դերասանները, մեր հայ արվեստի պրոպագանդիստները։ Ես չգիտեմ նրա ուսանողներից ով ինչ յուրացրեց նրա ասածներից մի բան հստակ է, որ ես կարողացա յուրացնել նրանից անսահման աշխատասիրությունը և պատասխանատվությունը մեր գործի հանդեպ։ Դա մի բացառիկ մարդ էր իր խստությամբ, իր էմոցիաներով, նա մի հրաշալի հատկություն ուներ իբրև բեմադրիչի։ Նա անսահման սիրելով դերասանին, իսկ դա պարտադիր օրենք է թատրոնում, երբ բեմադրիչը պիտի սիրահարվի իր դերասաններին, ում հետ նա աշխատում է, նա երբեք չէր ասում լավ խաղացիր, խաղալ բառը նրա մոտ չկար։ 5 տարին մեկ կարող էր մեկին ասել, իմ կարծիքով դու լավ փորձեցիր, խաղալուց հետո նույնիսկ։ Եվ դա պիտի ենթադրել, որ հասել ես քո աշխատանքի ստեղծագործության գագաթին, եթե Արմեն Կարպիչն էր ասում։ Իմ երջանկահիշատակ ուսուցչի մասին առանց հուզմունքի ես չեմ կարող խոսել։ Էլի եմ ասում ու կրկնում, եթե թատրոնում որևէ բան մնացել է հիմի, եթե մնացել է էլի Գուլակյանի դրած ամուր հիմքերն է։ Եվ մի խնդրանք էլ վարպետ, այս կուզեի, որպեսզի դուք ընտրեիք թեկուզ մի քարյակ, որևէ մի բանաստեղծությունից, որը այսօր կնվիրեիք վարպետին ձեր, Արմեն Գուլակյանը։ Ինձ համար դժվար է որևէ ընտրություն կատարել որևէ բանաստեղծությունից, բայց Արմեն Գուլակյանին, իմ շատ սիրելի ուսուցչին, երևի թե կսազեր այս հանճարեղ տողերը, որ վերաբերում է ոչ միայն նրան, այլ գալիք ապրողներին նաև։ Երբ ես ծնվեցի այս հողագնդում, ես լալիս էի, աշխարհը խնդում։ Այնպես ապրեի, որ երբ գնայի, աշխարհը լացեր, իսկ ես խնդայի։